nas habiteles. Եվ որ ես նեմ, անդ եպ աշտոնյայնիմ եղիցի, եթե ոգզիս պաշտից է, պատվեսցեզ նա հայրնի։ Իվերին ելուսա։
Χριστός σας πάτσαρα αγγίστε βόρμουθιόν. Եվ մեզ մեղավորած շնորհիաս թողություն հանցանած։ Եվ եւս խաղաղությանս Տեր աղաչեսուկ, բացնանկության օգոցն աղաչեսուկս Փրկիչը մեր Քրիստոս, Սիզնոս անդարդար սնդասեսս է եւս մեզ կեցուս է շնորհիվ օգոցության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ օգոցմիա։ Տեր օգոցմիա, Տեր օգոցմիա, Տեր օգոցմիա։ Քրիստոս որդի Աստուծո անօգակար եւ բարեկամ, գտա առաջական սիրովը դի հոգիս համարեն մնջեցելուց ազգիս այդ։ Եվս առավել հիշատեր, ես հոգիս հայ կարյորդյած, որ գետունս կյանս յուրյանց վասըմ պաշտպանության հայրենյած։ Հիշյա հավուրնեցի գալստյան արկայության, առարժանի ողորմության, կավության և թողության նեղաց։ Դասավորիար պայծառացոն ցուրտս պաճակողման դասում, զիդու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանիայց և մերելոց, և կեզ վայել է պարկ, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Այլ մեր